Օգոստոսի 11-ի առավոտյան Մրքաշատ գյուղի մի բնակչուհի նկատել էր, որ գիշերը կրակել և վնասել են իր տան պատուհանն ու նախասրահի պատը։ Կատարվածի վերաբերյալ ժամը 9-ի սահմաններում ոստիկանության Մեծամորի բաժնում հաղորդում ստացվեց։ Օպերատիվ խումբը մեկնեց Մրքաշատ։ Դեպքի վայրի զնությամբ իրավապահները նախասրահի հատակին դեֆորմացված գնդակ հայտնաբերեցին։ Նույն օրը Մեծամորի ոստիկանները ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումներով պարզեցին արարքը կատարողի ինքնությունը։ Տուժողի համագյուղացին էր Մրքաշեն գյուղի 62-ամյա բնակիչ, որն իր անվանը հաշվառված SKS տիպի որսորդական ակոսավոր հրացանից կրակել էր թափառող շների ուղությամբ, վնասել համագյուղացու պատուհանն ու նախասրահի պատը։ 62-ամյա տղամարդը հայտնաբերվել, ձերբակալվել և ներկայացվել է վարույթն իրականացնող մարմնին։ Արմավիրի մարզային քննչական վարչությունում նա տվել է խոստովանական ցուցմունք, հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։